Ուկրաինայում հայ համայնքը հիմնականում բաղկացած է Ուկրաինայի քաղաքացիներից, կան մի փոքրիկ մաս, որը որ Հայաստանի քաղաքացիներ են։ Ուրեմն, ինչ վերաբերում է տարհանման հարցերին, այս պահին ոչ մի նման խնդրանք հայց չի եղել։ Ուկրաինայի հայերի միությունը տեղի մարզային համայնքները, քաղաքային համայնքները, բոլորը խնդիրները կոորդինացնում են Ուկրաինայի հայերի միության հետ, որտեղ որ հարցերը կապված են Հայաստանի քաղաքացիության հետ, այնտեղ դեսպանատան հետ։ Մի խոսքով, 8-րդ տարին է պատերազմը, պարզապես շրջանակն է լայնացել։ Քաղաքում աշխատում են բոլոր օբյեկտները, խանութները, կա լույս, կա ինտերնետ, պարկաստո։ Այն մարդիկ, ովքեր որ նպատակահարմար են գտել քաղաքից դուրս գալ, իրանք դուրս են եկել, բայց հիմնականում քաղաքը ապրում է իր կյանքով, պարզապես Տագնապի ազդանշաններն էին, խցանումներն են ավելի շատ, հերթերը, ասենք, բենզինացակայաններում։ Ընդհանուր առմամբ, ասենք, մի քիչ այդ իրավիճակն է ազդել, ասենք, մարդկանց վրա, բայց քանի որ պատերազմը արդեն առաջի տարին չի, մի քիչ ավելի թեթևատարվում է ամեն ինչը։